Alo. Alo Armencan, bağırıyorum. Bağırıyorsunuz. Kanka sen kan paymanı gidip uzaksan biraz sen yakitsem ze zangum. Aha. Vah vah yerti yer kapats. Haskanan kinç hıntış ka, inç hıntış çıka, inç vicakan tanırdır marzum. Marzım esur sağ aşkat delenk, zangerov, antipumlerov, Mart Հասկացա։ Իսկ Մշտա, Արմեն ջան, մոտ ի՞նչ խնդիր կա։ Տրանսպորտ բան պետք է տեղաշարժ ապահովելու համար։ Հա, ես օտակված նոր հետ էի մտածում, էլի որ մի քեզ մեր բաները, խոստովածները ոչ որ կան, ոնց որ կարող է մենք տրանսպորտի խնդիր ունենանք, էլի, բայց լավ որ տրանսպորտը պայմանավորված է։ Տրանսպորտը պայմանավորված է, նորմալ է, այսինքն։ Հա, իսկ ֆինանսական ինչ որ կան վարելիքի խնդիր պետք է լուծել։ Չէ, լավ որ ամեն ինչ նորմալ է։ Հասկացա։ Իսկ մոտավորապես ինչ թիվ է, Արմեն ջան, ինչ թվի մասնախոսքը գնում։ Այ թիվը չեմ կարող ասեմ, լասախ մշակման մեջ է, էլի։ Դե նախնական քաղաքապետներ, գյուղապետեր որ խոսել էիք դպրոցի տնօրեններ բան, ինչ թիվականն է։ Լեովին ինֆորմացիան չեմ տիրապետում։ Հա։ Ոնց որ իմ մոտ չի կուտակվում, էլ այդ ինֆորմացիան։ Ես ամիկ դպրոցների հարցով ասա, զբաղվում եմ դպրոցները նորմալ թիվով։